Թող օգտվի, արդից օգտվում է, արքաս, մեն լույսը բացվել է, հա, եթե հետ էիք հարցնում, հա, հա, հանգիստ բացվել է, ամեն ինչ տեղը տեղին, խոհանոցը քիչիկ անհավաք վիճակա, հացերս պետք է անեն, սպասում են, ափսեները լվացված են, պետք է դասավորվեն, արնակը սոված է, պետք է միշտ սոված է, այսօր չուրոզ եմ սարքում հայկական ալիքում, կարծեմ, կարծեմ հայկականում. Չորոս սիրում ենք։ Yeah, it's fried dough. Տապակած խմոր իրանք սիրում են։ Բայց հա, արկաս առիթից օգտվելով, որ ծնունդը մոտենում է, 20 օր դեռ կա ծնունդը։ Այսօր ամսի կա՞ս, այսօր ամսի 1-ն է։ Առաջի օրն է։ Առաջի օրն է։ 20 օր, ավելի շատ 19 օր, ինքը տարբեր պատվերներ է տալու, ինչ է ուզում իր ծննդյան օրվա համար։ Հիմա արկա ինչ է իր ուզում։ On your birthday, տղես։ Եմ որ պատատվում այն spin jitsu spinner։ Like those things։ Այո, եվ դրանից։ Ամուսնյակս աշխատանքային տրամադրություն ունի, անընդհատ ամեն օր, անընդ մեջ, գիշեր ցերեկ, չեգնաց քայլեց եկավ, հանգստացավ, այսօր ինչ ենք անում, դեռ լավ չենք կողմնորոշվել, իրականում ինչ ենք անում, բայց նենց չի, որ թողնելու ենք օրը հենց նենց անցնի, մեր գործնենք անելու, աշխատելու ենք, ընթացքում հանգստանալու ենք եւ այլն եւ այլն, հետաքրքիր հատուկ այնց հույժ իրադարձություն չի սպասվում, այնպես որ ձեզ պետք է հիասթափացնեմ սովորական մարդկային հատուկ բան մը տեղի ունեցող օրա լինելու, այնպես որ գնացինք։ Ամա երբ է դուրս գալիս տղես։ Ուզում ասեմ դիջ չկողանա։ Այսօր շոկել չէ, այսօր օրովտը սորը ցուրտ էր առավոտը։ Զոհարեմ սնեք անջատացիքներ։ Հա, դա համար քնի չէ, պատուանը թակ է, մեկ-մեկ համ պատուանն ավացում, համ էլ հորզովացուցիչ, հովացուցիչն ա միացնում։ Ու է քամոտը քնում ա։ Հա, մեքենան է նույն ձևով, նստում ա ու բան ա անում։ Կոնդիշներում մինչև վերջ, ամենա ուժեղի վրա դնում ա էրեսին։ Ու դա անում է ձմռանը իմիջալոց, մեր մտահոգությունը, որ ինք հետ անում է ձմռանը, ամեն անգամ առնակից հետո, որ մեքենա ենք նստում ամուսին, պապան ինչ ասես ասում ակես, ասում է չեմ ասկանում ես երեխեն ինչ ազգում, ինչ ձևի զգայարաններ ունի, ինչ էլ մա չենք ասկացել։ Սիրում է ցուրտը, դրամա է սարուցը ընտրել։ Ես պրծա արա, միած սմուդին ենք խմելու իրար հետ, արդեն սմուդին դառնում է լայֆստայլ։ Նենց որ, այսօր ես սուրճը չխմեցի, դուրս չեկա, մամաս ասում է, իմ մոտ էլ ընդհակառակ, ասում է, որ բացում եմ սուրճի հոտը, զգում եմ, արդեն ասում է, ոնց որ ախորժակս բացում է, իր ուղղակի լավ հավեսով խմում եմ, կորելա, կորցրել եմ իմ սուրճը, դնեմ սառնարան, հիմա խմորս երկու անգամ եմ սառացնում, շատ լավ ալիվում, շատ համով հացալինան։ Սա գնումա սարցարա, սառնարան չէ, սարցարան չէ։ Ու արամ, այսը շուտի սկսենք նկարենք, որ հասցնենք, արդեն երկու սանցա։ Դու ուրիշ բան ունես անելու, գործ ունես անելու, հա։ Հաց ենք ուտելու, երկուն վերջապես հաց ենք ուտելու, բա ուշ չենք խել, չենք էլ ուտում, ամսկում ես ամառն էլ ինչ քիչ ենք ուտում, ես ծները չենք կոտորվում ուտելու, բայց ամառնը կչանում ախորժակը։ Այսօր Լիլիթին, այսօր հիշել եմ, երեկ որ պահին էր, որ ասի ինչ էի ուզում ասեի, ինչևից է, Լիլիթին տեսա ու հիշեցի բան ունեի ասելու, Լիլիթին այսօր առավոտյան տեսնեմ ազերը սիրուն փափլիկ, սիրունիկ, սենց կիսագանգուր պտտվում է, ասեցի հելա արի մի րոպե, ենք հացախի սոդայի պատմություն, աչքիս ես էլ եմ դրանով լվալու, հեսա չգիտեմ ինչ անում, լի, զբաղված ես, հա արևս, ասեցի մի հատ այդ գաղտնիքները ուզում ենք մենք էլ իմանանք, զգեստներից մի մասը եկել է, երեք հատ եկել են,
Let's have them start okay. with it. Oh, wait, it's me, Dope. Video. Okay, then I'm more than this video, but it's a video. I'm going to do it. I'm going to do it. I'm going to do it. Հա, թխնալի չի իրականում, ինչա, սոդա։ Բեյքինգ սոդա, այո։ Սովորական բեյքինգ սոդա, սոդա։ Շամպուն։ Իսկական։ Օ, ես գիտեմ շամպուն չի դնում մեջը։ And hair oil avanço, oil avanço։ Հա, այդքան շամպուն չի, ինչքան oil։ Ու էսի դատարկա։ Հայ։ Okay, հիմա իմ վիդեոն։ Okay. Okay, կանգնադառնանք։ Thank you so much։ Հետո կպաչեմ քեզ մի հատ լավ։ Okay, մենք նորից սոդա ունենք, քացախ ունենք, խնձորի քացախա վերցնում։ Այս շամպունը, որ ասում եմ շամպուն չի, ավելի շատ սրահողումը ներքևում կդնեմ։ Այդքան էլ պետք չի էս։ Օ, պետք չի։ Մեծ։ Ես սենց դցնում եմ։ Դատարկ ամանի մեջ էս դից։ Դատարկ։ Ինչքան էս լցնում դին։ Աչքա չափով։ Աչքա չափով։ Ու հետո այսքան էս լցնում։ Ու այսքան ջուր էս լցնում մեջը։ Ոնց որ մի կես բաժակ ջուր էս լցնում մեջը։ Այո, մի լավ ճաշի գտել սոդա դրեցի, մի կես բաժակ ջուր դրեցի։ Սրանից էլ դրեցի։ Մի քիչ, հա։ Մի քիչ շամպուն։ Բայց չեմ ուզում օգտագործել դիցիոնը, որտեղ շատ չկա։ Հանգամ դիցիոնը համար հեշտ չի օգտագործում, քիչ ունի։ Մազերը մաքուր է հնա։ Շեյք էս անում, գլուխդ վրա լցնում ես։ Սենց լավ անես անում։ Թողում ես։ Մի 5 րոպե թողում ես։ Հələ կներես, մի րոպե նորից ես էլ չեմ հասկացել ինչ անում։ Մազը չոր։ Չէ։ Օ, մտնում ես լողանալու։ Թրջում ես։ Մազը ցենցես անում։ Հա, մի հատ թրջում ես մազը։ Այդքան մի հատ ցածրած սարքում ես էսի։ Հա, ջուրը սոդա իրար հետ խառնում ես, ոնց որ մի լավ ճաշի գտավ սոդա, մի կես բաժակ ջուր։ Իրար հետ ջուրն ու սոդան խառնում ենք, հələ որ այդքանը հասկացա։ Հետո թաց մազերի տես լսում լավ տրոլում ես ջուրը սոդա։ Հետո։ Հետո որ չկան չէ։ Երկու հատ էլ գտալի մոտ։ Երկու հատ ու էլի այդ նույն օ բանան։ Կեսերի կես բաժակ ջուր ես լցնում։ Հա, քացախա ջուր։ Հետո նույն ամանի մեջ քացախա ջուր ես սարքում, ոնց որ մի քիչ քացախ, էլի կես բաժակ ջուր։ Ու գլխի դել սոդայա ջուրը գլխի։ Չէ, լվում ես։ Արդեն էլի սոդայա ջուրը լվան, էլի քո շամպունն է։ Էսի շամպունն է, էս էլ քնտշինն է։ Օ, օքե, լավ հասկացա հիմա։ Սոդայով ջուրը շամպունը տա, թաց մազը, հետո լվանում ես շամպունը գլխիցդ, այսինքն սոդան ու ջուրը լվանում ես։ Նույն ձևով երկու թեյ գտալ քացախ ես լցնում այս ամանի մեջ ու ջուր կես բաժակելի։ Այո։ Դառնում է conditioner, օքեյ։ Օ, հետո այդ նույն ձևով լցնում ես գլխի։ Շամպուն conditioner ես անում։ Հա, շամպունը որ պահին ես լցնում։ Շամպունը ես իրար հետ խառնում եսի։ Էսի իրար հետ եմ խառնում։ Օքեյ։ Սոդան, շամպունը, ջուրը առաջի ռայսին ես դնում։ Առաջի անգամն ես ոնց որ անում, հա, մի քիչ մի կաթիլ, բայց ես շամպուն չեմ լցնում, ես դեմ ասում։ Դե Գայս, եթե չունենայիր առանց շամպուն։ Ո՞տեղ ես գիտեմ, ինքնաբեր շամպուն չեր օգտագործում, այս ասպիրիտ տված շամպունն է։ Հա։ Հա, այս լավ որակյալ շամպունն է, հենց թափվող մազերի համար։ Հա, դրա համար եմ ասում։ Հա, դրա համար։ Ո՞տեղ ես հիշում եմ, ինքնաբեր շամպուն չեր օգտագործում, ոյնի մազերը ցենց լավ է։ Էրիկ, ես լավացե գլուխդ։ Այսօր։ Այսօր։ Հələ, ինչ թարմ օրինակ, նայ, փափություն է նայեք հələ։ Հետո իր մազերը բնականից գանգուր էր, հողվեց էլի մազերդ։ Հա, քիչ։ Սիրո, լավ որակն էլ ալա փակկությունը։ Ես էլ կանեմ տենց։ Առած շամպուն կանեմ հələ փորձեմ։ Առած շամպուն էլի նույն բանն անում, բայց դե մազերս որ թափվում էր, ես օգտագործեցի։ Իսկ որ մազերը թափվում էր, ես սկսեցի օգտագործել օգնեց որ չթափվի, թե։ Հա, որովհետև այդ շամպունները ինչ ասես դնում են այդ շամպունների մեջ։ Ծանրացնում եմ մազերս, ոնց որ սենց դուք։ Հա, հիմա մազերը շատ է փափլիկացել, ոնց որ սենց ոնց են ասում։ Volume։ Հա, volume ունի, հայերենն եմ ուզում ասում, ոնց որ ծավալուն է երևում ավելի։ Որ վերցնում ես մազը, այդքան շատ խիտ մազ չունի, բայց ինչ սրանով լվանում ու մազերը լավ սենց բան ունի։ Ծավալուն մազեր ունի, երևի ճիշտ եմ ասում, չգիտեմ, volume-ն եմ ուզում ասել։ Thank you, հասկացա, ես հասկացա։ Մի քիչ սոդա եմ խառնում ջրով շամպուն ալինում է այդ։ Հետո սոդայա ջուրը գլխից լվանում եմ,
Քացախա ջուր եմ անում, այլ սոդա չկա սրահի վերևորդը, հա, ով էր, չմաքր մինա գորդը։ Բայց մազերիտ պտի ասենք սովորի արդեն ես էր պտիմ։ Նա կո մազերիտ սովորել։ Սովորել, ահա։ Որ չէ սովորել ինչ էր։ Ավելի շատ պտի լվայ մազերիս, բայց մի երկու շապատ էր, որ տենց էր Ես մի դարպիս պրծանք, կնդիշներ շամպուն արնելը վերացավ լիլիթի համար, այլի փորձեք ինձ էլ ասեք, ես եք փորձեմ ձեզ կասեմ, շատ ջրվար եմ նոր բաների սովորում, ու լավ կլինի լավ կացախ օգտագործեք ինձ թվում ա, չէ? Okay, շատ շնորհակալ եմ Լիլիթ ջան, քո վիդեոն վերջացավ, կարող ես օժիտը թավաքել գնացեքս։ Ես չի մտածում, որ դենց ես, ինձ թվում է մի անգամից ինչ-որ քացախ, սոդա դնում ես գլխի, տրորում ես ու լվանում ես, հա, համ շամպուն անում, համ կնդիշներ։ Իսկ հիմա անդրադառնանք մեր վիդեոյին։ Ինչպես իր ճաշակավոր գույն է կնդրել հարգելի օպերատոր։ Լավ էլի ծուրպան չի բերել տնաշենը դեղին, ծողովոր էր իմ վիճակը, չեք պատկերացնում, այլակ դշտ պաչպաչ եմ մի հատ Ինչիք ես ասելու, ինքու պարտիքով կհասցնենք առամ, նուհամ է ասում կեզ կովե դնեմ, ինք հսուր ճաղոզում խամի, ես սորվե եմ ուղելու, ապսոսա իվերջո, ես խերջ սորվե, կհասցնենք համ հայրեն անենք, համ ռուսերենը, ուշվան չունեն, չէ երեխեքը չորսին գ Ելի հարցնում են ինչ դրեցիք վարդերի հեղուկի մեջ, վարդերի ջրի մեջ, սենց բաներ են տալիս, ծաղկների հետ տալիս են ես փոշիա սնուցող, ծաղկի կերակուր է ոնց որ, ծաղոր խուդ է, ծաղկի կերակուր է, ճաշա ծաղկի, արկաճան իրիս ծատրացրող, արկա հերիքա թիվի տվես, Հետքա թիվին ժամ դնենք, հիմա այպիր համարային արձատուրթա, բայց պտացում ենք արկային էլ հոմսկուլ անենք, նույնիսկ եթե դպրոցը սկսի, նորմալ։ Ինչ ասես երեխեքի գլուխը լծնում ախր դպրոցներում, ամեն ինչ սկսվում ա դպրոցներից, երեխեքի գլխի լվանալը, ուղեղի լվացումները սկսվում ա դպրոցներից, սրանց սիստեմը ահավոր ա Հիտան մի քիչ հատ խարնեմ, մի քիչ կարճացնեմ, ինչ ես արել, առամ չէի ես, էրեք վանը ինչ լա, էրեք էր արել, ինչ ուղղղցներ, լբերիք ար, ակայի կերը, ակաս լբերով ամեր ծանում, ակաս լբերով ամեր ծանում, Մաղիկը տեղափող եմ ես լրեմ են կողմը։ Thank you, ապրես։ Նա դենք ասում ձաքում է լինի իրա։ Ինքում ասիրում իրա գրխի բանը շարում։ Ես կողցր ես։ Հանտակ կողնես իզոտ։ Ուրիշ ոշման չեսությում հետա ծխորոված պերաշկի։ Կովեյով կովե, հեսա դնում եմ, աչքի սխրա, հեսա, բավոնց։ Այս ասեն, ես իչ ձեն էրա, աղպամամն էր ատարշում, առուծ ասելու։ Ասելու։ Սեր երեխեքն էլ են տենց, ասեք որ տենց են էլի, ասեք միջև չեք ասում չեն անում, մի բան, որ ասենք քանի տարի արել են, ու քանի տարին էլ համարյա, մեկ-մեկ առանց ասելու անումա, իվոր իչ-որ տեղ են գնացած լինում։ Եվոր իրեք
Թե չենց չէ, ոչ ոչ ասես չեն անում։ Էս ինչի է տակը, բան, էս որի տակն է։ Անի տակերը չես նայել։ Պատա է եղել արան հանկարծ։ Ալեմ ձեռը տան։ Տան ես հետ տաս։ Չէ բախտդ ոնց բերեց։ Աչքի սրա, ինչ որ մի բանի տակը։ Սրանքա։ Նո շիրուն, սիրուն շորերը կոշիկներ թակի գնում ես հետ տաս խանուն։ Ես ահա։ Ենակ ես ինչն է, լխկած ա։ Ես ա, լխկած, լխկած։ Բանի վաղա խմենք։ Բուլետո վաղա խմենք։ Պտածը բր բուլետո վաղան խմենք։ Բավ ու մենք է պտենք, առանց տեկ ուղեղները սարդին պտենք։ Բամի խայտարակ իրավիճակա։ Լիլարան կոֆեն։ Քանի պաունդ։ 5 պաունդ, 2.5 կիլո։ Ու ես էս 2.5 կիլո գրամ սուրճ առնելով, սուրճ խմելու ախորժակ չունեմ, բայց ուրախ կլինեմ, որ այն հին ձևով կանաչ սուրճ սիրուն բովեմ, այդ թան հոտը տուն է ընկնի, այս սառնեմ ձեռս, ինչ-որ նաստալգի, ինչ-որ լավ պահերի համար արժի 2.5 կիլոգրամ սուրճ առնել կանաչ։ Սուրճ էլ դնեմ, չէ՞ մեջ, Արամ ջան։ 3 օր ա ասել եմ ուսին ջան, խնդրում, աղաչում, պաղատում եմ այս դիշվաշերին, ինչ-որ դատարկի արդեն մեջից ամանները քիչ-քիչ կդատարկեմ, էլ արդեն պետք չի լինի։ Սիրուն մաքրիկ, մաս մաքուր հետ դնեք տեղը։ Հասնեն մի բան չի է ախր, ուրիշ թե նայք։ Ու մասեիր, 2 րոպեում կան էր։ Սմուդի չես ուզում, Փաստորեն, դու կլասիկ սուրճի կողմնակից ես։ Ուքա սմուդի էր կխում։ Չէ, որ ես ուզմանը, ես եթե այն անտերն եմ ոտում, ինչ անունը։ Դու ասա, սորբե։ Կոգտես սորբենը, ապսոսա, չեն ուտում, այդ էլ ուտենք վերջանա։ Ես նա մտածում է իրխիկի թիցայի կանուր է իմեցնում, ոչ մեն ոչ մեկ իմ դարդը չի հասկանում, որ ես, ես քան, հավեսով, անել դում է կելու հետ կապած, ինչեր կհորին եմ, ինչեր կսարդում, իմ երեխեքը ուտում են մատներիս վրա հաշված մի քանի բան, մտածում եմ մտքում լաց է լինում նույնիսկ, չէ ուզում բարձր արտասվեի, դեմքը սիրուն, բան եմ արել, սառուցով շփել եմ, թարմացել եմ, հիմա չեմ կարող այսօր արտասվել, կներեք, վաղը կարող եմ։ Այս էլ ասեմ, Ծարամ ջան։ Օքեյ, սորբենը ուտենք, կմաքրվի, հեչ մի մտածեք, աչքդ փոխենք ծիարը։ Մաքրել սրտի դասավորը։ Օքեյ, մնաց պատառան հավնել, հետ էլ ինքը կա։ Վերջ, սորբեսը լիցնեմ։ Թիվին դու անջատեցի։ Ոչ ասեցիր եմ դա։ Ո, ասեցիր լսեց։ Լսում եք։ Հաստ ատ մել երեխեքն էի։ Եղա երեխեքն։ Ձապլավ էր կինան ենչ։ Մեկ մեկ մեծ են իրարուտում, սենց իրարով են անցնում, ստեղը ծնդեր թռնում ես բազմոցը լացում ասմա հերիքա։ Սկտաղ սկսում մտածել, հանգիստ իրանց համար թիվի էին նամ, կամպյուտորից դե զրկել ենք, չեն խաղում, կամպյուտորից ինչին զրկեցինք, չեմ հիշում։ Սե չեմ հիշում։ Այս չտամ զրկվել են, կամպյուտորն էլ տենց ժամով է իմ խաղում, բայց հիմա ինչ-որ բան է եղե չենք հիշում, դրա պատճառով զրկել են։ Ես լոչորն հա այս բուջուրը, ամշատ եմ լիցնում, երկուսով ուտենք։ Ես որ չզլանամ, ազնվամորին բան անեմ, ինչ անունը, մաղով անցկացնեմ, ինքան ավելի լավը կլինի։ Համովա։
Սատիկները բանել են ուղում։ Հաստավ։ Դե բանգիր։ Մնացել է։ Ուշ չգիտեի ուղում է։ Արկա Նաստակոմ Լովետով սարի Ամեն որ կտոս Ես արդեն հոտից վատանում եմ Լսողները լսեցին ինձ թվումա։ Ոչ բեք ուտես պիցա։ Ոչ լուտում է կնչսին։ Լուս դու էլ ուզես պիցա։ Ատե պիցա։ Ասում խմորով եմ ուզում, նորմալ խմորը արա, ասում է։ Տաքա, դե իր գրով է հապերի։ Եվ գրով է։ Ես պչողն եմ։ Այդ պոքրասնեմ պոքրալ դի շուտ ասա։ Սե հա, հա։ Դե հապերի իր գրով է։ Ու պիցա է ուզում արքը։ Իսկ գործ։ Այդ պիցան արքան ավիտ կտե ասեք սարքի։ Ես էլ այս արել տղես։ Հան եմ ուտես էտ սարն արքան։ Հետ կա դիմանակ։ Նավա։ Չես ուզում տղես։ Ոկե մի կեր։ Արքա, մամա այդ գործի ես դրել որ մի պիցա սարքի։ Չես ուզում։ I didn't want any. I said I don't want any. Դո պիցա ուզ Ես էլ աստի դո ուզում այս կտամ, ոչ ինչ։ Ինչ սիրած մասն ուտում, պանիրն ուտում։ Հաց են կոնդրեց։ Ինչ է, քանի հատ ուտում ես։ Ես կուտես մի հատ ես։ Ես մի հատ ես կուտես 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 մի հատ ես Մեկնա, այս որ ձեզ պետքա չապենք ձեր բոյերը, արկա։ Պետքա չապենք, ինչքան եք մեծացել։ Ինչ July 1st։ Այնա։ Այնա։ Այդ ձեզ բանել ավ գիտեն։ Այս որ չապենք տեսնենք ինչ հալինում։ Նավի երբանով կա, հա։ Այլ եկան կեսվում, ինչի չգնացինք ենք է։ Իսկ ումիս չեն հոգնել հելը։ Հավա չէ հրախուս ինքը տանում ա, ավտագործում ա, բերում ա ինձ ատալիս պխանակացի մերսի ման երաշտություն ա լսում, ես եմ ասում մերսի, հրախուսս վերադարձրեցիր, հետե լասմեց լսին ինչ ժշում եք, դա բոլորիս ճնշած պահում ա, որ մի բան չգիտեք մի խոսացեք էլ խնդրում եմ ձեզ, Արմ ես ես ինչ նկարեմ գտել դրել։ Արմ դու ինձ է ճամնակ ճանաչում է, իր չմնշում, ես նկարես հիշում ես։ Դու ինձ ես ջինսից յուկայով, սև կալգոտ կաներով, սև լայն բլուզկայով, սև գոտիով, չես տեսել ինձ ես կարապ վիճակում, կարապ ժամանակ։ Դետ ինչ ես բաց թողել Ես չեմ հիշում որ թիվն էր, կամ 4-րդ կուրս էի, կամ 5-րդ կուրս էի, չեմ հիշում, բայց ես էի։ Այս ինձ անցավ, կարապ չմնաց, լիլթի մորացել էի ասեի նկարվել, հիմա կարապի լճում կարապներ կան, ոտե մի պահ չկար, հիշում ես մի պահ դատարկ էր։ Այդ ժամանակ ոչ մի բան չկար։ Այդ ի՞նչ ժամանակներ
55-ը։ Այսինքն 55-ը կամ 95 ինստիտուտում եմ հաստատ, ուրեմն 95-96 սխալ եմ գրել, 90 կամ 94 կամ 95, 4-րդ կամ 5-րդ կուրսում։ Չեմ հիշում, բայց հիշում եմ, որ 10-րդ դասարանում ընկել եմ կարապի լիճը, իբր շատ լավ է ինձ զգում, ուզեցի ոտքերս դնեմ ջրի մեջ, հետո ուզեցի կանգնեմ ջրի մեջ, իբր մտնեմ ջրի մեջ, տակը մամուռ էր այդ սոտլիկ, ոտս դրեցի ու գնացի, ինչքան ենք, բայց ինչքան ենք ծիծաղել այդ օրը։ Ես նարան դու լավ էր մոտիկ մեր դասվարը, Անկեր Մելիքսեցյանի տունը, հենց մի քանի քայլ են կողմեր, այսե ջինսով, երկար ջինսով, դե պատկասեք երկար ջինսով ընկնես ջուրը, չորանալու ոչ մի բան չունես, շանս չունես։ Գնացինք Անկեր Մելիքսեցյանի տուն, իր աղջիկա շորերից տվեց հակ, հա։ Գնացի տուն, տաց, բայց ինչ լավ օր էր, քոն ծիծաղացինք, լացում էինք ծիծաղից, այդ էլ անցավ, արի ու տես, էս էր անցնելու, ասել եմ հիշում ես Արամ, նստում էինք դուրսը կոֆե էինք խմում, ես սորբե էի ուտում, դու նկարահանում էիր, անցավ, այդ էլ անցավ, այսենց, ես կետիկներով չեմ սիրում, ուրեմն դու սիրում ես, մյուս անգամ չեմ զլանալու, քամելու եմ, սառացնելու եմ, որտեղ ենք էս ջելատո, որ վերցնում էինք, ես ազնվամորի էի վերցնում, շատ համով էր, ինչևից եմ, դե ով որ կետիկը սիրում է, նա էլ կուտի, ես դեմ չեմ լինի խմել ձեր սուրճի սերը, Հանդեմ նա սուրջը բանով, համովա, անուշ ավրա ինչ ասը, դուր հինց հանգիստ կեր Արամ, պարտադիր չի նկարենք ես մասը։ Բաց կլինի, այգին երեկ շապատով էլի կալիֆորնիան փակեց մեր անաստվածը, գուբերնատոր չեղածը, զգույշ փոլիս անցավ նոր, չտեսանին, իբր բացել են, հիմա էլ փակեցին, թվերը բարձրանում են ասելով, թվերը լավ բարձրանում, դու էլ ինչքան ուզում բարձրացնում, ինչքան ուզում իջացնում, երբ պետք է բարձրացնեմ, բարձրացնում, երբ պետք չի իջացնում են, Աշտե ոնց որ էկոնոմիկա է, քանդում քայքայում են էլ ինչքան հնարավորը։ Ահ, ոս, ամեն կետում է լսի։ Ենք անգիկ չէ լինում սեն, բայց եսա մի կեզ ժամանցնի արդեն ցեց եմ ունենալու, ձայները որ պակասում ատանից, ինչ որ սկսում եմ փնտրել։ Բայց ես այն հակալիներու այգին հետ են կալու շուվ, հակաց հակիներ, բայց իրանց չասեցին կարծին թողգնան, իրանց աչքով տեսնեն համոզվեն։
Օհո։ Ռազմերիները շատ վատարան։ Համ մոշը, համ ազնվամորին։ Երկուսն էլ շատ վատն էին։ Այս նոր առածը։ Եվ երեք չառաջորվանն էր։ Դնեմ մուրաբան եմ։ Ազնվամորի մուրաբան, իմ ոնց որ երազանքների մուրաբանը։ Որ մուրաբայից հետո սպիտակելասն եմ շատ սիրում։ Անկույզնել եմ սիրում, թուզնել եմ սիրում, ծիրանի, ու ծիրանի ունեմ, ինքան համով էր ես վերջի ծիրանի մուրաբան, կորիզը մեջը բանով էր դրած, ամբողջությամբ չմաքրած, բայց դրա մեջ էլ սիրունություն կար, որ թափանցումա ներսից կորիզ նայելում, շատ սիրում մուրաբան, ֆոտոգենիկ, էլ ինչ եմ սիրում, բալնել եմ շատ սիրում, ելակնել եմ շատ սիրում, ես մուրաբա սիրում եմ, մոշինը բա ինչքան եմ սիրում, հոնը, որը բաց թողեցի, ես մուրաբա սիրում եմ, ցավոք սրտի, բայց բարեբախտաբար սարքող չկա, որ ուտեմ, հեղեքսը չեն ուտում, մի փոքր իմ համար անում եմ, առատ շաքար են բանի մոշարակով, թխկոշարակով անում, լավ, ու քան համով մուրաբա արինում, թեթև չի, վառում, ասենք քաղցր մեկ-մեկ որ առնում եմ խանութից ուտում եմ, շաքարը վառում է կոկորդս։ Այսօր առաջին անգամ չկարողացա անտարբեր անցնել։ Իբր ֆեն փեյջա, մեր երգը, մեր լույս երգի բաղադրատոմս։ Ինստագրամում եմ բաներ եմ, ֆուդ եմ նայում, ֆուդ չէ, ճիշտ թայմլայնս եմ, մի խոսքով, այդ մեր երգը կա, լույս երգը ինչ-որ, այդ հատվածներով, չոր սենց կարճ կոլաժա, մինչև ես չնայացի, այդ երգ էր դրած, լրիվ ուրիշ երգ էր դրած, հաստորեն իմ ֆենը, տենց խայտարակ երաժշտություն ա լսում, ու մեր նկարների թե վիդեոյի վրա, հատ ահավոր, զր, երաժշտություն էր դրած, լաց սեկավ, չկաղացա անտարբեր անցնեի, ասեցի, որ դա շատ վատ երգա, ճաշակին ընկեր չկա, բայց ասենք, եթե մեր երգը կա, այդ մեր երգն ա, մենք ենք, նույն երգի, ոնց որ տեսահոլովակի կադրերն են, իսկական ֆենը կդեմ, ասենք, մեր երգը կհնչեցնի, չէ, ինչի պետք ա մի հատ զոր քյարթու տնգի վնգի երգ դնես, մի խոսքով, արտահայտվեցի, չգիտեմ, ճիշտ արեցի, ճիշտ չարեցի, բայց ոնց որ սրտիս կպավ, կյանքում չեմ հասկացել այդ ֆեն ասաց հասկացող, ֆենը եմ ում ազել պճում չորասնում ես, ֆեն փեյջեր իմ կարծիքով մի գուցե չգիտեմ ում համար նշանակություն ունի, եմ որ չգիտեմ աստղ են, իբր ես են են, բայց ես ինձ չեմ համարում այդ ձեր ասաց հանրային մարդ կամ եսի մինչ, ես նորմալ եսի մեջը ունեմ, եթե մարդիկ ուզում են նկարս տեսնեն կամ եսի մինչ, ինչ իմ մեջում կարող են տեսնել, պետք չի, որ ինչ-որ մեկը քո ֆենը վերցնի քո նկարների ծռմռի տակնել, մի ժամանակ էլ ինչ-որ մեկին էին հետևորդներս գրմեն սա քո էջն ա, սա քո էջն ա, ու մի ժամանակ էլ այդ իմ ֆեն փեյջի իբր էջով գնում ինչ-որ տեղերում քաղաքական թեմաներով ափրցփր ինչ-որ մեկը խոսում էր իմ նկարով, իմ ֆեն փեյջ, իմ անունով, բայց ֆեն փեյջ գրած չէր, ու ինձ ուղարկում էին, ասում են հան ջան, ես դու ես, ես դու ես, շատ վաղուց էր դա, մի կես տարի առաջ, ասենք հանգիստ թողեք ապրենք էլի, ֆեն փեյջս ո՞ն է, թե մարդ ուզում ա իմ նկարները տեսնի իմ երեխեքի, կգնա իմ փեյջում կնայի, իմաստը, ֆեն փեյջերի նպատակը իմաստը իրականում, ասենք երգիչ, դերասան, ինչ ինչ ինչ, ինձ թվում ա, եթե ֆեն փեյջ գոյություն ունի մարդու համար, այդ ֆեն փեյջ պետք ա ինչ-որ ձևով պրոմոտ անի, ասենք ասի, ես ինչ օրը համերգա ունենալու մեր Վարդուշը կամ մեր չգիտեմ ինչը, կամ ես ինչ տեղում, ես ինչ գնում են իբր, ստորագրում են, ես են անում կամ ասենք, ոնց որ պրոմոտ պետք ա անի, հայերին չգիտեմ պրոմոտը որն ա, ֆեն փեյջը պետք ա ոնց որ օգնող փեյջ լինի, ոչ թե քո նկարները վերցնի, տակը իր մտքերը շարադրի,
կամ ասենք քո անունով գնա այստեղ այնտեղ ինչ որ բաներ գրի, ասենք, ճիշտ չեմ ասում։ Fan page-ը պետք է իմ դեպքում ես fan page-ի կողմնակից չեմ։ Ինչ շլզվում ես դա դատկու դա։ Ահա, ոնց որ չգիտեն fan page-ը, ասենք, ինչ գործողություն պետք է անի ինտերնետում համացանցում։ Fan page-ը պետք է օգնի իր ում որի, ում համար որ այդ էջը բացվել է, ում սիրո ազդեցության տակ։ Բայց դե ինչ ուզում անում են, նկարտվեցնում են տակը, ինչ ուզում գրում են, դա ինչ են անում։ Ամենավատը դրա, որ տպավորությունը, որ դու ես, ասենք չեն էջել կա, որ չեն գրում այդ դու ես, ասենք կարող դնան երեխունը, կարը գրեն ող կյանք, բանը չգիտեմ ինչ ինչ, ուդնես տպավորությունը, որ ես երեխուս նկար դրել եմ, գրել եմ ող կյանքը, սով սիրում ա, իրան թո լայքի։ Չէ, ես դեմ եմ fan page-երին, փակեք ին fan page-երը։ Ձեր սիրած դերասան, երգիչ, արտիստ, չարտիստ, նրանց համար բացեք։ Չէ, Արամ, գնանք։ Ես էլ մի բան չի։ Երեխիք գնացին, նստեցինք, ստեղ մնացին, նստած։ Երեխիքը որ տունը լինեին, հիչ որ չէ, մենք արդեն գնացել էինք, ինչ որ էս մի արա, այն մի արա, այս ինձ արա, այն ինձ արա, մենք էլ ձերքի հետ մեր գործը կանեինք, բայց մենք ստել մնացել ենք, լրությունն ենք ոնց որ վայելում։ Նա դրա հարցնեմ բաց է այգին, հետաքրքիր է։ Դե որ չեն ուտել բաց։ Բաց էլ չլինի, այգու փակել է, ինչ են անում, որ այգիները փակում են, լենտ են բան անում։ Աստված, նեմ չէ, ոնց են, սո տեքստարը, հոնքի կինը դեռ չի աշխատում, դիկար է, բիկե թիս ուրիշ նեղ կողարկեմ, մեկն էլ կա, բոլորը պակվեցին, ընբաց են, ասմը հա բաց է, Բլոգին նկարում նայում, նվագում, նկարում կնայում, ուզում է ասեր երեխեքին նկարի ուղարկի, որ միշտ առաջվորիք է չենք նկարահանում, որ գնում էին հանկարծ-հանկարծ, նկարների ունց որ պահանջում անեն թատել միատ նկարի, միատ կամ որ տանը չենք, գնում ենք մի տեղում ենք, անցան ընդհատ գրում եմ հիմա միատ ես մեկին նկարի, հիմա նրան նկարի, հիմա ինչ եք անում, ասում այս եմ կուտում, ասում դե միատ նկարի ոնց եք ուտում։ Այստեղ լը կեժամ չկա գնացել են, նկար չեմ ուզելու այդ էլ մի բան չի, ինձ որ սխալ կհասկանան։ Հա, բայց Արամ ջան, լավ չկերար, ունդան կարամ, սա մեջ սարուց կլեցնեմ, մի քիչ կհալվի, սո գիտեղ ձողիկով կքաշը, ապսոսա, չկան կարելի է թափել, այստեղ ուտելիք շատ է թափվում, ինչ ճիշտ նա ճիշտ է։ Մենակ մեր տանը չէ, ասենք ծանոթ ունենք, միացնում, որ գնում ենք ճաշի, ինչ դրել է սեղան, ասենք, ոնց ասեմ, դե ասենք երշիկեղ են, մերշիկ ինչ-որ նախուտ է ստեղ են, չգիտեմ ինչ ինչ, թարմ, ամեն ինչ լավ, կերանք վերջացրեցինք, ապսեի մեջ, ասենք մի 4 հատիկ ա մնացել, ինչ-ինչ, ուղիղ աղբանած, ուղիղ աղբանած, ասում դուք հետո չեք, ասենք փաթաթում, դնում ասենք վաղը, լանչի կամ չէ, ինչ հիմա կերանք, կերանք, շատ քիչ, ասենք բանրեղ են ապահում, ու վերջ, մնացածը ինչ կա թափում ա, կան դենց մարդիկ, որ ափսոս էլ չունեն, թափում, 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 մենք ուղղակի նենց տեղում ենք, նենց տեղում ենք մեծացել, որ ոչ թե չկար, չկար դրա համար ենք բանում, բայց ոնց տենց դաստիարակվել ենք, որ ասենք ուտելիքին հարգանքով ենք վերաբերվում, եթե չկերար չի նշանակում պետք ատա, որ հեշտ չես, ոնց որ, խոսքով, բայց դեմ հետ ինչ կուտցնավ ինչ, խոսում ենք ուղակի աղջիկներով, տղաներներ սոսպուս լսում են։ Արամ ջան, նստելը շատ լավ ա, ինձ էլ ա դուր գալիս այս վիճակը, երեխեք, ժողովուրդ, ոչ մեկի չասեք, մարդ չի մանա, մեր մեջ մնա, այսօր քանիսին է մարդնացել, նայում, 11-ին 10 պակաս, Արամ ինչի,
կարող ես իմանալ ինչի այդքան երկար քնեցի ես այսօր։ Երեք ուշ ենք քնել։ Ինչո՞ւ։ Այսօր մաքրելու որ չգա, որ քնելու։ Այս այդ ձայնից եմ զարթնում։ Ես գիշերը շատ եմ վեր կենում, վերում կենում մեկ-մեկ հետո չեմ կարողանում հետ քնեմ։ Այդ ինտերվալները որ արթուն եմ մնացել, առավոտը երկար եմ քնում։ Միայն այդ պատճառով, բայց որ վերում գնում ժամին նայում, ինձ շատ մեղավոր եմ զգում, ասում, էլ ինչ կթվորուհի, որ մինչև ժամը 11-ը քնի։ Հա, Իրանի ջան, կով ունեք։ Այո, ունենք, կով ունենք։ Ամբար ունենք։ Արան, սենց նստել չի կարելի ուղակի։ Մենք ոչ մի բարոյական ու մարդկային իրավունք չունենք այսքան նստելու։ Մնացինք։ Ասես հանգել եմ հանը, երկու ռոպեց։ Հան համով եղավ լոբով լամաճուն, այս լոբով լամաճուն նվերա, ոչ թե լամաճուն, հազար հատ մսով լամաճու արշի։ Չէ, այդ նար համ, անուշ համա, հետո էլ ուտելուց հետո չես ծանում, լամաճուն որ ուտում ենք, հիշում ես, որ կել ես լամաճու են թվերին, որ միս ուտում էիր։ Երկու անգամ, որ առնում էր, ուտում էի, բայց ասեն չէ գնում առնում, եթե հա, բայց չէ, ամեն լամաճու ուտելուց ասեն ծանրություն ա գալիս, ասենց որ նստվածքի պես, ես որ ուտում ես, էլի կշտացնող ա, որտեղ լոբին կշտացնող ա, հագեցնող ա, բայց ոնց որ լավ թեթևություն կա մեջը, շատ համով է։ Արան, ինչին ենք սպասում, մյատ էլ բրդության նմանը նկարենք, հա։ Ես այնի համին չվառեմ, երկու հատիկ էլ դարս կգա, ու հերիք հա։ Արքան լամաճուկ ու տես տղես։ Մի սիտ կայն։ Նո։ Երկու ռոպեն կա մնացնեմ։ Արան, ինչ կանաս, ես մետ պատատում եմ, որ թուչան մասը ձերքս եմ բրնում, ձերքս ես նկարում։ Ոյ, բան մանդի, մանդին էլ ա ծանր, ասենք հոմ, ես չեմ։ Հա, մանդին էլ ա ծանր, խամոր ու միսա, բա ինչ ա։ Կյանքում չեմ կերե մանդին։ Ով վեջիտերյան դարձար մինչև մանդին մտավ մեր տուն։ Ու, 6 տարի արդեն, 6 տարի կա լիլ։ Ամակը Շիկագոյում է, որ ես վեջիտերյան դարձար։ 100 տարի արդեն։ Ինտ կայեն էլ դնեմ, պետ կարամ աչքս նրանը չվարըմ, հետո ասեք վարածա։ Շողովորդ ես ինչ համով այս լամաջում։ Ինգուծ է լամաջում, լամաջում չի, մը դը մսալոս չես կարա ասես, այմ սենց բրդության նման անում, չէ, հանցորվունց անում ենք։ Ինչ կանաչի դուրս բերենք, խնդրեմ։ Ինչիս կոհա, այսօրը հագին տնական ուտելիք հակերել։ Իր ուտելիքը չի սիրում, իր ուտելիքը իրա մեր ուտելիքը պետք ա դնենք, որ ոնց որ համերը իրար խառնվի ուտի։ Արքա, այդ ձեները արդեն ազդում ա տղես։ Եղիք լավ ժամանակ էին անցկացրել այգում, բաց ա եղել այգին, բայց ինչ որ չգիտեմ, ճոճանակները փակ ա եղել, փակել են, ինչ են արել, դա չհասկացա։ Սող դնեմ, թե չդնեմ, չէ, սող չեմ դնի։ Հետ աղցան եմ անում, ինչ ունեմ ձեռքի տակ, ասելով, իսկ ինչ ունեմ ձեռքի տակ, իսկ կանաչիս ափսոս ա, իսկ համեմը լվացած ա, կիտրոնը լվացած կտրած ա, ավոկադո արդեն հալից ընկնում են, երկու հատ էլ անտիքարյակ վարունգ ունենք, իսկ արում ես ուներ լավնա, բայց եթե դուրս չէ կաքցիս, ինչ իրանով չի ուտում, իր օրգանիկ ա, իբրև պետք ա համով լինի, բայց հիչ համով չէր, ես էլ կկտրտեմ, կկրպեմ, իրար կխառնեմ, սրանց էլ մի հատ էլ հազար կկտրտեմ, ինչ դնենք մեջը, աղբեղ, պեղ, մղբեղ, սխտոր կդնեմ, մի քիչ յոգ կլցնեմ վրան, դուրս մացալը տանեմ, հավեսով, կաղա քիվել դնում, դեղ քիվել ունեմ, կանաչ քիվել, շատ հնարավոր է քիվել խառնեմ հետը, մարդ ես, կարող համով լինի, դենց ինչ-որ բան եմ պատրաստվում, թող ինձ ներեն բոլոր հարիր կանայք։ Ուզում եմ ասեմ, կնոջը հարիր չի շշով խմել, բայց ես ներողություն խնդրեցի, ի վերջո, ժամանակները փոխվել են հիմա,
կանայք քրիվ իրանց տվել անցել են։ Ինչ ինչով ուզում խմում են։ Արի օդի եմ ես քեզ։ Պետք է շատ լավ ազգացել հերոսություններ արել ալբոմ ցուցադրել ինքը էսա կարողանում են շնորհքը բոլոր ներկաներին ցուցադրել։ Մյատ էլ հաց եմ դնում ջերոցը։ Քանզի վասնզի ջերոցը արդեն տաքացել էր 500 աստիճան Fahrenheit։ Արիթից օգտվելով հիմա կբերեմ մի հացը, հիմա կթխեմ կանջատը, մնացածը վաղը կթխեմ։ Ճիշտ եմ ասում։ Եթե լանեմ սրանք հավաքեմ ու վազում ենք դուրս։ Արա մի հատ շլանգ պահի էլի խոհանոցից վրա, ասես թեթև։ Երեկ եմ պահել։ Իսկ հիմա ճանապարհ։ Այսօր լավ լի օր էր։ Չի հիշում նկարը հանեցինք, որ հայկականում կանաչ աղցաների պատրաստում։ Թեթև հասարակ, խրթխրթան։ Լիճկեր արես սալաթը։ Սու շատ կերանք երևի։ Այդ լամաջուն լավ տեղը տեղին կերանք։ Հիմա մեկից հացիկ եմ կտրում մի հատ։ Մի հատ էլ թխել եմ, վերջ որոշեցի մի հատ էլ թխեմ։ Հնարավոր է ամբողջը թխեմ, սպասեմ սառի, դնեմ ֆրիզեր։ Որ ջերոցը տաքացնում, տաքացնում եմ, ասում քանի առանձնազոհաբար։ Դավիթ սառը եղանակա դուրսը։ Ես կտրեմ։ Դե շատ տաք հատը ես ցկում եմ ժամանակը տաքտիկ չկտրեմ։ Օքեյ, կտրում եմ։ Համոզեց։ Արքա մի քիչ ցածր նայ էլի։ Դիր դանակը տեղը։ Հա, դանակը դիր է տեղ։ Չէ դու մամա։ Նո։ Հա, բայց դա բան թխեմ, չէ, փայը չգիտեմ։ Ոայ, ի՞նչ խոսում։ Ես եմ սիրում, բանով փայ եմ սիրում, ռազբերի, բերիներով փայ եմ սիրում։ Հա՞։ Ինձ Անուշ հոտ է գալիս խոհանոցում։ Ահ, հացի կուտես լուս։ Մեր հացն այսօրվա։ Կարակ կա, ուզես salted butter ունենք։ Չէ։ Օքեյ, գնամ դերում են մի հաց սել դնեմ։ Այստեմ ինչ ենք անում, արդեն 9-ն ժամանակ չէ, երեխի հետ կնստեմ երևի։ Ես կնստեմ։ Մարդ կա, մինչև քանիսը պետքա դեր իր գործը անի։ Ոչ արքա, ահա որ ձայնա։ Ստեղ անկյուն կանգնած մարդ ունենք։ Գիշերանոցը հագցրեցի, մի թևը հագցրեցի, այսի մյուսն էլ դու հագի ինքնուրույն։ Հանուց հակից դենն է տեց, ասի դե որ դենց տենց գնա անկյուն կաննի։ Հիմա արքաս գնացել բերելա, ուզում է ինքը օգնի հակցնի, որ տանի քնելու ժամա։ Ասում կուզես գնաս հակնես ինքնուրույն, ես մի 10 րոպե կաննաց, ես մոտ չէ։ Զորպա է, այ՞։ Սեղով։ Լուսին ես սիրուն նախշել արեց հացի վրա։ Արքա, եթե չի ուզում, թող տենց մնա։ Մեր գրուպը էլ թողնում։ Արքա, չի ուզում թող մնա գիշերը տեղ կանգնած։ Find that sleep there. Find that sleep there. Find that sleep there. Երկու հատ հաց ենք կերել ընտանյոք, հաց ու մեղր, հաց ու կարակ։ Մարդ չի մանա, մարդ ու չասեք։ Ասում է շատ համով էր, ես էլ ասում եմ հաց։ Ուզում ես հագնես։ Այո։ Այո։ Տենց կանգնած մնալու ես։ Այո։ Այո։
Քոլի մաման։ Նա։ Ինչ բան է մեղածել։ Դե մնա արդը։ Վերջի ես հակցրեցի, բայց մեկան մի թևը ինքը հակավ։ Ոնց որ պետք էր։ Գնա պաստա։ Գնում եք պարկեք։ Արքած գնաց բերեց շորը, հագցրեց։ Ասաց ուզում եմ մաման։ Մի խոսքով, մի թևը ես էլի հագցրեցի, ոնց որ սկզբից հագցրել էի։ Մյուսն էլ արքած օգնեց, որ հագնի։ Գնում ես Անջի։ Ո՞ս սիրում ես։ Վերջ գնացի կարքա։ Bed. Bed. Really fast. Can you make parking? Yes. Where is my bed. Bed, it's not your bed. I'm shut. What is it? Bed. A bed looks like this. My kitchen.